Մի փոքրիկ սպրավիչկա Քոչարյանին ընտրել պատրաստվող մարդկանց համար։ Արթուր Մինասյանը Facebook-յան իր էջում գրում է. Մի փոքրիկ սպրավիչկա Քոչարյանին ընտրել պատրաստվող մարդկանց համար։ Քոչարյանն այն մարդն է, որի իշխանավարման տարիներին Հայաստանում տեղի է ունեցել աղետալի ոչրագործություն, հոկտեմբերի 27-ը։ Քոչարյանն այն մարդն է, որի իշխանավարման ժամանակ տեղի է ունեցել մի այլ աղետալի իրադարձություն, մարտի 1-ը։ Քոչարյանն այն մարդն է, որ իր իշխանավարման տարիներին դուրս է թողել Ղարաբաղը բանակցային գործընթացից, բացելով Փաշինյանական արկածախնդրության դուռը։ Քոչարյանն այն մարդն է, որ Հայաստանի նախագահ դառնալուց անվարտիկ վիճակից վերածվել է մուլտիմիլիարդերի, թալանելով և կեղեքելով ժողովրդին։ Սա այն մարդն է, որի իշխանավարման տարիներին Հայաստանի ստրատեգիական ու տնտեսական հզորությունները կոպեկների դիմաց փոխանցվել են այլ պետությանը։ Սա այն մարդն է, որի իշխանավարման օրոք Հայաստանում ժողովրդավարության և մարդու իրավունքների համատարած ճգնաժամ էր, մարդկանց ծեծում և հաշմանդամ էին դարձնում, անգամ ոստիկանական բաժիններում, իսկ կաֆեներում՝ դիակ։ Քոչարյանն այն մարդն է, որ բանտերից ազատել է Հայաստանը գնդակոծելու ծրագիր ունեցողներին և դարձրել իր քաղաքական հենարանը։ Նա այն մարդն է, ով որ Հայաստանը դարձրել է մանրադրամ միջազգային հարաբերություններում, իր լեգիտիմության դիմաց ծախելով երկրի ու մի ողջ ժողովրդի բարօրությունը։ Նա այն մարդն է, որի օրոք Հայաստանը մաքուր սև սպիտակ էր, բևեռացված ու անհույս։ Նա այն մարդն է, որ այսօր հայտ է ներկայացնում շարունակելու ժողովրդի թալանն ու քաղաքական սպանությունները, կոռուպցիան ու թալանը, Հայաստանի ինքնիշխանության նվազումն ու պարտությունը, որպես ֆսիխոպատ Նիկոլ Փաշինյանի այլ ընտրանք հաստատապես չարժե ընտրել Ռոբերտ Քոչարյանին, որովհետև վերջինս պակաս դիագնոզով չէ, պակաս պատուհաշ չէ, որպես այս երկուսի այս մարազմի այլ ընտրանք արժի ընտրել միմիայն կոնգրեսին, առաջին նախագահ Տեր Պետրոսյանի գլխավորությամբ, որովհետև վերջինս միակն է, որ մերժում է թե մեկ, թե մյուս պատուհասին։ Փայլակ Ուրուսյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Երրորդ հանրապետության 30 տարիների ներքին տականքը ոչնչով չի տարբերվում նախկինում մեր երկիր ներխուժած և նվաճած տարբեր վայրագ, բարբարոս ցեղատեսակներից, այսօր այս ներքին տականքն ավելի վտանգավոր է, քան կարծում ենք։ Ընդհանրապես 3.2 միլիոն բնակչություն ունեցող մեր երկրում աննախադեպ քանակի կուսակցություններ են մասնակցում ազգային ժողովի ընտրություններին, մարդկանց թվականակի հարաբերակցությամբ 800 անգամ ավելի շատ, քան ԱՄՆ-ում, 300 անգամ ավելի շատ, քան Ռուսաստանում։ Սա ոչ թե ժողովրդավարություն է, այլ բարդակ, անարխիա, որը պլանավորել են Ղարաբաղի մաֆիայի պարագլուխներն ու ներքին խուժանը, որպեսի որոշ մարդ քաղաքական մարմնավաճար կուսակցությունների միջոցով երկրում քաոս ու լարվածություն ստեղծեն։ Մի հարցնող լինի, որտեղից ձեզ այդքան փող, որն անիմաստ ծախսում եք, լավ իմանալով, որ դուք ոչ մի շանս չունեք հաղթելու։ Իհարկե նպատակը մեկն է, որ այն հրեշն ու այն մյուսը հետընտրական շարժում սկսեն, ողպամ ընդ ձեզ, հիմա տեսակ, որ ժողովուրդը նորից համախմբվեց ու ժամանակից շուտ ձեզ ուղարկեց պատմության աղբանոց, այս անգամ վերջնականապես։ Սիրելի հայրենակիցներ, 2018 թվականի հեղափոխության թավշյա մանդատը փոխարինենք պողպատյա մանդատով, հաստատենք իրավունքի և օրենքի դիկտատուրա, դրա համար հունիսի 20-ին մենք ժողովուրդը պետք է այն հասցնենք իր տրամաբանական ավարտին, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի, ապագա կա, կա ապագա։ Երեխեք, երթը չենք կանգնացնում, գնում ենք առաջ, և բանկարկումների հարցում ինձ օգնում եք, ճիշտ է, բանկարկումների հարցում, դե միակ փորձում ենք, ես ասում եմ ապագա կա, դուք ասում եք կա ապագա, տեսնենք, և ուրեմն, ապագա կա, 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 Hey, come on, check out some bathroom.
քիչ առաջ կանգնեք, դες նկարվեք, որ երբն ենք կանգնի։ Սիրելի արտաշատցիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով և խոնարհվում ենք բոլորից առաջ, և ներողություն ենք խնդրում մեր թույլ տված բոլոր բարձողումների և սխալների համար, բայց ամենակարևորը, որ եկել ենք ձեզ ասելու, հետևյալն է, երեխեք ուշադի, որ Հայաստանի Հանրապետությունում ապագակա, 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 ապագակա,